Քաղաքի ծայրամասային թաղամասի այս տարածքը նախկինում հատուկ պահպանվող գոտի էր, տեղակայված էր հայտնի Ուրիկունդ զորամասը, որը զբաղեցնում է 21 հեկտար տարածք։ Մոտ 10 տարի առաջ զորամասի նախկին տարածքը կառավարության որոշմամբ հանձնվել է համայնքին, բայց որևէ նպատակի այն չի ծառայել։ Տարածքի հանդեպ հետաքրքրությունը վերջին ամիսներին ակտիվացել է։ Կան շատ ցանկացողներ, որոնք դիմել են տարբեր ծրագրերով։ Ուրեմն նրանց մեջից մենք ընտրել ենք առավել իրատեսականը և լավ ծրագիր ընտրած ներկայացրած կազմակերպություններին։ Կազմակերպություններից մեկը Ֆրանկ Մյուլլեր շվեյցարական կազմակերպությունն է, ինչպես գիտեք, դա հայտնի Վարդան Սրմատեշվիլի կազմակերպությունն է, որը ներկայացրել է ծրագիր ռեկրեացիոն համալիր կառուցելու համար։ 21 հեկտար տարածքի նկատմամբ հավակնություններ ունեցող էլի կազմակերպություններ կան։ Նրանցից ԱԵՎ ընկերներ կազմակերպությունը նախատեսում է այս հատվածը վերածել հանգստի գոտու, որտեղ կկառուցվեն լճակներ ու կհիմնվեն պտխատու այգիներ։ Իսկ մյուս բելգիական Նայկեր ընկերությունը առաջիկա 5 տարիների ընթացքում ցանկություն ունի այստեղ կառուցել ռեստորանային ժամանակակից համալիր։ Մենք հասկացանք, որ շատ արագ աճող համայնքը, շատ արագ զարգացող համայնքը հաճախականությունը տուրիստների համայնք հաճախելու բարձրը, մտածում ենք մենք էլ մեր կողմից կարողանանք զբոսաշրջիկների հոսքը ավելացնենք։ Նախագծի հեղինակները նույն անուն տուրիստական կազմակերպություն էլ ունեն։ Ընկերության ներկայացուցիչն ասում է, որ համագործակցում են եվրոպական հայտնի զբոսաշրջային կազմակերպությունների հետ։ Նախատեսում են 1 միլիոն եվրոյի ներդրում, իսկ բիզնես ծրագրում առաջնային է դիտարկում աշխատատեղերի ստեղծումը։ Աշխատատեղերի մասով էլ, այսպես ասեմ, մոտ մի քանի տարվա երևի ամենաշատը 3 տարվա կտրվածքով նախատեսում եմ մոտ 90 աշխատատեղ, իսկ հետագայում վերջնական ծառնաբեռնվածության տեսքը ստանալուց հետո մոտ 150 աշխատատեղ ունենալ։ Սրանք վարձակալական հիմունքներով հետաքրքրություններն էին, իսկ անվարձահատույց օգտագործման համար դիմել է հայ առաքելական եկեղեցին։ Շիրակի թեմը ցանկանում է առայժմ նմանը չունեցող վերականգնողական կենտրոն հիմնել, որտեղ ոչ միայն բժշկական, նաև հոգևոր բուժում կստանան թմրամոլներն ու ալկոհոլիզմով տարապողները։ Մեծ շեշտ է դրվելու նաև հոգևոր բժշկության վրա, մարդկանց հետ աշխատելու են հոգևորականները աղոթքով, պայծողությամբ, խորտատվությամբ և նաև ոչ միայն հիվանդի հետ, ոչ միայն ախտով տարապող մարդու հետ, այլ նաև ընտանիքի հետ և այն միջավայրի հետ, որը անմիջապես շրջապատում է մարդկուն։ Նախագծերից թե որը հավանության կարժանանա կորոշվի ավականու նիստով, նույնը վերաբերում է նաև տնտեսած միջոցների տնօրինմանը։ 339 միլիոն դրամից 104 միլիոնը քաղաքապետարանը նորից ուղարկում է իր պարտքերի փակմանը, գումարներ կուղղվի ծանրամարտիկ Յուրի Վարդանյանի անվան մարզադպրոցի վերակառուցմանը, քաղաքապետարանի կիսանկուղային հարկում գումարի արգելոց թանգարան կստեղծեն, իսկ մնացած 250 միլիոնով տրանսպորտային նոր միջոցներ կներգրեն։ Ալեքսան Սարգսյան, Արտյոմ Խաչատրյան, Հորիզոնտ։